պետք է լինել ազնիվ, անկեղծ ու շիտակ։ Սա ինձ համար շատ կարևոր մի խրատ է, որ ստացել եմ իմ ծնողներից։ Մեծերի, ընդհանրապես ծնողների կամ ուսուցիչների խրատները այսպես նստվածքի պես քո ուղեղում նստում են ու դու պարբերաբար հիշում ես այդ մասին։ Առաջին ուսուցչուհուն իհարկե մոռանալ չի կարելի, եւ ես ինքս չեմ կարող, որովհետեւ իմ կրթության հիմքը դրել է դպրոցում հենց մեր առաջին ուսուցչուհին, ընկեր Հովանիսյանը։ Եվ շատ կարևոր է նաեւ աշխատասիրությունը, շատ կարևոր է, որ հիմա էլ այդ ասացվածքը կա, շահում է նա, ով առավոտ շուտ է արթնանում, ով հագա է ունենում և ծառ է տնկում, այս սրանք թվում է թե պրիմիտիվ խրատներ, բայց իրենց մեջ իրականում շատ լուրջ այսպես գաղափար կա, որ պետք է յուրաքանչյուր երիտասարդ, յուրաքանչյուր հայ մարդ ընդհանրապես ավելի խոր է նայի, որովհետև նման խրատները դարերի խորքից հասել են մեզ, ուրեմն ինչ-որ բան նշանակում է։ Երբ բանը, որ չեմ մտածել, է հենց դա է եղել, որ երբեք ես չեմ էլ պատկերացրել, որ կարող եմ քաղաքական գործիչ դառնալ, կարող եմ լոռու մարզպետ դառնալ, ընդհանրապես իմ մտքով չի անցել, բայց կյանքի բերումով իհարկե լինում են պահեր, որ այդ պահերը նախ պետք է ճիշտ օգտագործես, երբեք չեմ մտածել, հիմա էլ պատկերացրեք, որ շատ լավ գիտակցում եմ, որ մարզպետի պաշտոնը ցմահ պաշտոն չէ, և մեկ-մեկ ինձ ասում են, իսկ ձեր երեխաներին կուզենայիք, իհարկե ես ինքս որպես ծնող չեմ ցանկանա, որ իմ երեխաները քաղաքական պրոցեսների մեջ մտնեն։ Հոգևորը ինձ համար մեծ դեր ու նշանակություն ունի, և հատկապես հիմա, որ հոգևորի կարիքը ավելի շատ ես ունենում, հավատացյալ եմ հայ առաքելական եկեղեցու, և եթե մարդը ազնիվ է իր գործի մեջ, եթե մարդը անկեղծ է իր շրջապատում, ինքը հոգևորին շատ ավելի մոտ է կանգնած, սա շատ կարևոր բան է ինձ համար։ Ամեն անգամ ես այդ ճանապարհով տեսնում էի փլված Սուրբ Նշան եկեղեցին, ու եթե մի քանի տարի այսպես շարունակվեր, ինքը ամբողջությամբ հողին էր հավասարվելու, այն էլ այնպիսի մի կառույց, որ 10-ից 13-րդ դարում է կառուցվել և ունի մեր ազգի համար մեծ նշանակություն։ Ես կողմնակիցն եմ ավելի շատ այդ մեր հին եկեղեցիները վերականգնելու, քան նոր եկեղեցի կառուցելու, որովհետև նոր եկեղեցին դարերի ընթացքում պետք է իր նշանակությունը դերը ունենա, իսկ այդ եկեղեցիները, որ արդեն շուրջ հազարամյակ ծառայել է որպես աղոթատեղի մեր ժողովրդին, հողին հավասարացնել ուղղակի մեր կողմից ճիշտ չէր լինի, և ես ինքս որպես լորեցի, իմ ընկերներն էլ բազմիցս փորձում են որոշ բարեգործություններ կատարել, որոշեցինք, որ անպայման այդ եկեղեցին վերականգնենք, առավելևս Սրբազանի հետ բազմաթիվ առիթներ ունեցել ենք, խոսել ենք նաև այդ մասին, Սրբազանը փորձում է նաև իր այս աշխատանքային տարիներին, ծառայության տարիներին բազմաթիվ եկեղեցիններ վերականգնել, և ինքն էլ կողմնակից է մեր հին եկեղեցիների վերականգնմանը, քան նորի կառուցմանը, իհարկե նորը կառուցվում է այն համայնքներում, որտեղ ընդհանրապես եկեղեցի չկա, բայց մեր լորու մարզում գրեթե բոլոր համայնքներում մենք եկեղեցիներ կամ մատուռներ ունենք, այս մասով մենք որոշեցինք ընկերներով, որ պետք է Սուրբ Նշանը վերանորոգվի, վերականգնվի։ Yeah.
Իրականման աշխատանքները ստանձնեց մեր հարգարժան լորու մարզբետ Արթուր Նալբանդյանը, որի համար ես իմ ուրախությունն եմ հայտնում, որ այսպիսի մի հիանալի գործ է կատարելու և պատմությունը վերականգնվում է, որ հարյուրավոր տարիներ մոռացության էր մատնված, Փարթ Տիրոջը, որ անկախության շրջանում, անկախ հանրապետության շրջանում մենք արդեն կարողանում ենք ավելի լիիրավ տեր կանգնել մեր պատմական այն ժառանգությանը, որ թողել են դեռևս վաղ շրջանից մինչև մեր օրերը, մեր նախնիները։ Պահյա և պահպանյա բարերարներս, ընդովանյավ Սուրբ և պատվական Խաչիվը Թոյի խաղաղության, հրգյա երևելի և աներևույթ թշնամյաց, արժանավորյա գողության պարավորելս կեզ ընդվորդվո և ընդսուրբ հոգույթ, այժմ և միշտ և ավիդյանս ավիդինից ամեն։Այստեղ Սուրբ Նիշանի վերանորոգման մեջ չի կայանում, մենք նաև որպես տնտեսության ամենակարևոր ճյուղերից մեկը, որը ի վիճակի է արագ զարգանալու, դա տուրիզմն է, և մենք դրանով փորձում ենք նաև տուրիզմի զարգացումը էլ ավելի խորացնել, և այնտեղ մենք Սուրբ Նիշան եկեղեցու վերականգնումից բացի մենք պետք է փորձենք կապը Սուրբ Նիշան, Հոռոմայր, Քոբայր այդ ճանապարհատվածը նաև վերանորոգել, հիմա Գառնանը մենք աստիճանները նույնպես կվերանորոգենք, և այդ տուրիստական ուղին կլինի մեր մարզի ամենակարևոր տուրիստական ուղիներից մեկը, որը երեք կարևոր եկեղեցիներ կկապի, էլ չեմ ասում Մոձունը, Արդվին, Ստեփանավանի մեր տարածաշրջանի եկեղեցիները և այլ և այլ, սա շատ կարևոր մի տուրիստական ուղի կդառնա։ Պետք է ասեմ, որ արդեն շուրջ 6 տարի այն ինչ նախատեսում ենք, գործառույթների առումով մենք իրականություն ենք դարձնում, բայց ցավոք սրտի մեր երազանքներն ու տեսլականը շատ ավելի առաջ է, քան մենք պատկերացնում ենք, և այս առումով իհարկե կան աշխատանքներ, որ կուզենանք ավելի արագ ավարտին հասցնենք, ցավոք սրտի դա մեր մոտ առայժմ չի հաջողվում, ինչը վերաբերում է գործառույթային առումով մենք միշտ մեր գործառույթները 100%-ով կատարում ենք, և այս տարի նույնպես գրեթե մեր առջև դրված բոլոր խնդիրները կատարում ենք։ Շատ աշխատանքային տարի էր, աշխատանքով հագեցած տարի էր, և ձեռքբերումներից ամենակարևորը կուզեմ առանձնացնեմ 2017-2025 թվականների մեր ռազմավարությունը, որը երբևիցե չենք ունեցել։ Ռազմավարությունը նախկինում եղել է 5 տարի ժամանակով, այժմ մենք 10 տարվա ռազմավարություն ենք մշակել, որը մեզ համար չափազանց կարևոր մի գործընթաց է, որով պետք է առաջնորդվենք առաջիկա 10 տարիներին, և ռազմավարությունը կառավարության կողմից հավանության է արժանացել, ռազմավարությունը կարևոր է նաև այն առումով, որ այն ամբողջությամբ կազմվել է Լոռու մարզպետարանի և համայնքների միջոցով, իհարկե միջազգային փորձագետների նաև օգնությամբ և մասնակցությամբ, բայց մեր աշխատակազմը բոլոր ոլորտներով իր մասնակցությունը ունեցել է, սա շատ կարևոր է, մենք այդ ընթացքում նաև երկարաժամկետ ռազմավարություն մշակել սովորեցինք, և շատ կարևոր է, և երբ որ եվրոպական զարգացած երկրների հետ մենք փորձում ենք համեմատվել, պետք է ասեմ, որ նրանց մոտ տարբերությունը հենց դրա մեջ էլ կայանում է, որ յուրաքանչյուր ծրագիր իրենց մոտ երկարաժամկետ է, և կարճաժամկետ ծրագրեր իհարկե կան, բայց երկարաժամկետ ծրագրերը շատ ավելի արդյունավետ են, եթե դուք ճիշտ ծրագիր եք, ռազմավարություն եք մշակում և ռազմավարությունից չեք շեղվում, այլ նպատակային փորձում եք հասնել կոնկրետ նշանակետին։ Սա ամենակարևոր խնդիրն է, որ մենք կարողացանք ունենալ այդ կարևոր փաստաթուղթը, և 17 թվականից սկսած մենք արդեն առաջնորդվելու ենք կոնկրետ այդ զարգացման ռազմավարության ծրագրով։ Պետք է ասեմ, որ
հիմա արդեն մենք նորից մի շատ կարևոր փուլում ենք գտնվում, ռազմավարության գործառնական փուլն է, իսկ վերջերս մենք արդեն գործառնական փուլը 3 տարի ժամանակով է, իսկ մենք վերջերս մեր վերջին խորհրդակցության ժամանակ տարածքային կառավարման նախարարից ստացանք հանձնարարական, որ պետք է ունենանք նաև տարվա աշխատանքային պլան, և մենք միջև տարեվերջ կհաստատենք նաև 2018 թվականի մեր աշխատանքային պլանը տարեկան, և ըստ աշխատանքային տարեկան պլանի կառաջնորդվենք նաև 2018 թվականին։ Սա իհարկե որպես մարզի այսպես կարևոր մի ուղղություն մենք արդեն համարում ենք լուրջ ձեռքբերում։ Լավ եմ վերաբերվում Լոռու մարզին, շատ սիրում եմ Լոռու մարզը, ինչպես բոլոր մնացած մեր մարզերը։ Վանաձորը մեծ ներուժ ունի, շատ բան ունենք այնտեղ անելու, իտալացի մասնագետներին ենք հրավիրել, մեր զբոսաշրջությամբ զբաղվողները վերջերս մեջ ներդրումային ծրագիր ենք սկսել $100 million արդյունաբերական և գյուղատնտեսական։ Այս պահին քննարկում ենք, թե պետությունը և համայնքը ինչպիսի գործառույթներ, ենթակառուցված կային լուծումներ պետք է վերցնի իր վրա, որպիսի միջավայր ստեղծենք, որ բիզնեսը գա այնտեղ։ Մարզում ընդհանուր ճանապարհաշինարարությունը մեծ թափով է ընթանում, և երբևիցե վերջին տարիներին, ես կասեի նույնիսկ խորհրդային տարիներին, նման ծավալի ճանապարհաշինարարական աշխատանքներ չի իրականացվել, այդ թվում Վանաձորում նաև այս տարի, որովհետև մենք իրականում Վանաձորի ճանապարհները շատ վատն են, և մենք հասկանում ենք, որ Վանաձոր համայնքը իր համայնքային բյուջեի հաշվին ի վիճակի չի այդ մեծ ծավալի աշխատանք իրականացնել, և դրա համար մենք փորձեցինք դիմել պետական բյուջեին, որպեսզի պետական բյուջեն մեզ կոնկրետ նպատակային ճանապարհների վերանորոգման համար գումար հատկացնի։ Ինչպես գիտեք, շուրջ $300 million գումար տրամադրվեց Վանաձոր համայնքին, Վանաձորի ներհամայնքային ճանապարհները վերանորոգելու համար։ Փառք Աստծո, այսօր Վանաձորում հիմնական ճանապարհները անցանելի են, բայց իհարկե այսքանով մենք չենք կարող Վանաձորի ճանապարհների ամբողջական խնդիրները լուծել։ Ես համոզված եմ, որ ամեն տարի մենք կունենանք նմանատիպ ծրագրեր և կկարողանանք գոնե տարվա ընթացքում մի քանի փողոց անպայման վերանորոգել։ Շատ անտանելի է եղել, դա ասելու չի բառերով, դա պետք է ամեն օր գնաս, գազ որ զգաս, ասենք այս ճանապարհը։ Հիմա արդեն նա է, մենք արդեն հրաշք կատարել։ Պարոն Ալբանդյանի ուղղակի մասնակցությամբ շտաբ ծրագրերի հիմքով կարողացան առաջին հերթին վերականգնել այս ճանապարհը, որը խիստ մեծ նշանակություն ունի թե բնակչության համար և թե մեր աշխատակիցների համար։ Մենք որ ոչ թե այս ճանապարհը բոլորն էլ ենք ուրախ։ Գործերը, որ պիտի հարվածահատ մուրջը աներ են, հատբույնի մալատոք են ասում դրան։ Սա կարելի ասել փոխարինել է նրան և մի 100-ից ավել անգամ արագացել աշխատանքը բանվորի։ Դրա առավելությունն ու էֆեկտը դա է։ Լավ են անում, որ սարքն են, մենակ էլ չսարքեն, այն ինչքան քանդված, ինչքան փչացած փողոցներ կա, բոլորը չսարքեն։ Մեր ժամանակ ու մեր գեղի ճամփենել էր, իսկ հիմա լավ Եվրոպա։ Տարիներ շարունակ մարզպետարանի աշխատակազմը այստեղ էր անցկացնում իր Վանաձորյան շաբաթօրյակը, և ամեն մաքրելուց հետո մեզ թվում էր, որ այն կմնա որպես բարեկարգ տարածք և մարդիկ կօգտագործեն ճիշտ ու նպատակին, բայց ցավոք սրտի մի քանի օրից այն վեր էր ածվում, ձեր ասած ինչի ասես, բացի հանգստի գոտու, և մենք որոշեցինք, որ անպայման պետք է ներդրումային ծրագիր անենք և այստեղ դարձնենք մոր մանկան հանգստի գոտի։
երեխաների համար, իսկ ուղղ շատ լավ կլինի։ Ես տեսել եմ, որ այստեղ կարուսներ են սարքելու, որ ես գամ խաղամ։ Սա է հիմնական նպատակը, եւ քանի որ Վանաձորը կանաչ քաղաք լինելով շատ քիչ է կանաց ազատ տարածքները, դրա համար մենք որոշեցինք սա նպատակային օգտագործել եւ դեռ տարիներ առաջ, 3 տարի առաջ որոշում կայացվեց, որ պետք է այստեղ հանգստի գոտի կառուցվի եւ Փառք Աստծո 2017 թվականին պետական բյուջեով մենք արդեն հաստատեցինք ծրագրի առաջին փուլը։ Եվ առաջին փուլը կարելի ասել, որ ամբողջությամբ ավարտված է։ Հիմա երկրորդ փուլին ենք սպասում, որը կլինի 2018 թվականին, եւ ամբողջությամբ այս հանգստի գոտին կավարտենք։ Ես համոզված եմ ու վստահ եմ, որ շատ գողտրիկ անկյուն է դառնալու մեզ բոլորիս համար։ Հիմա արդեն կարող եմ ասել, որ գրեթե բոլոր ոլորտներում մենք աճ ենք արձանագրել, եթե մակրոտնտեսական ցուցանիշները նայենք, ապա աճ միանշանակ արձանագրել ենք, եւ աճ ոչ միայն մեր մարզով, այլ ամբողջ հանրապետությունով մեկ ենք արձանագրել։ Մեր մարզում միայն գյուղատնտեսության մասով կարելի ասել, որ նախորդ տարվա ցուցանիշը չենք գերազանցի, հաշվի առնելով եղանակային ոչ բարենպաստ պայմանները, որովհետև մենք աշնանացան ցորեն ունեցանք շուրջ 2000 հեկտար ցրտահարվեց, դրանից հետո արդեն այս տարվա ամռանը կարելի ասել, որ երաշտ էր եւ գյուղատնտեսության համար նորից ոչ նպաստավոր եղանակներ։ Այս առումով գյուղատնտեսության մեջ մենք կարող ենք մի փոքր անկում ունենանք, իսկ մնացած ոլորտներում այս պահի դրությամբ մենք աճ ունենք արձանագրած։ Բավականին բարձր մակարդակի հողերը օգտագործվում են, անգամ ռոռոքելի չեմ, բայց բնակլիմայական պայմանները նենց են, որ անջրդի հողերում նորից կարող են օգտագործվել եւ օգտագործվում են, եւ երաշտ չլներ ավելի բարձր բերքատվություն կստանային։ Սպառնի համայնքի վարելահողերը թվով 1556 հեկտար են, մշակության տակ է դրված ավելի քան 1350 հեկտարը մոտ 3 տարի, եւ մենք մի քանի ծրագրերի շրջանակներում մոտ 260 հեկտար անջրտի ուրեմն պայմաններում գտնվող հողատարածներ նույնպես կդնենք մշակության տակ, եւ գրեթե 1 տիս հող մեր Սպառնի համայնքում մոտ 3 տարի հետո այլևս չենք գտնի անմշակ։ Գրեթե 10 տոննա բերք ենք ստանում ու մենք մշակում ենք ոչ միայն բրոկոլի, այլ մի շարք ոչ ավանդական կուլտուրաներ, այդ թվում կոլորաբի, ֆիզալիս, արտիշոկ, արմատային նեխուր եւ այլ եւ այլ։ Անդամներով, որ մեր կոպերատիվի սպայի մասին 105 անդամ ենք, ձեռք ենք բերել 70-ներ, ոչ 70 հատ կտուկով, եւ զբաղվում ենք այդ կաթի արտադրությամբ։ Ստեղծել ենք աշխատատեղեր, մոտ 10 աշխատատեղ է ստեղծվել, եւ այս ծրագիրը հիմնականում դրականը ասեց, որ ասենք ապրիլակերպի համար, եթե 10 աշխատատեղ կուր, մեն 10 ընտանիք հաստատ չեն մտածում գյուղից հեռանալու կամ արտակախտի մասին։ Տարի կարող է մինուս աշխատես, մյուս տարի շահույթ ստանաս, բայց ընթացքում
հողերի որակը լավացնելու ենք, կադրերը սովորելու են, աշխատել են սովորելու, ու դառնալու է շահավետ։ Ես 20 տարվա փորձ ունեմ այդ գործի մեջ, Հայաստանից դուրս 10 տարի ներդրում ենք արել, 10 տարվանից հետո նոր սկսենք շահույթ ստանալ։ Գյուղատնտեսությունը երկար ներդրումների բան է, մասնաճյուղը։ Ցուցանիշները մի բան են խոսում, բայց ժողովրդի սոցիալական վիճակը մի այլ բան, որովհետև երբ որ մենք մակրոտնտեսական ցուցանիշներից ենք խոսում, իրականում ցուցանիշները գոհացնող են, բայց ցավոք սրտի մակրոտնտեսական ցուցանիշների 1 տարվա արդյունքը սոցիալական վիճակի վրա անմիջապես չի կարող ազդել, եւ դրա համար տարիներ են անհրաժեշտ, որպեսզի մենք կարողանանք տնտեսական աճը ստաբիլ այդ աճի տենդենսը պահենք, որպեսզի մարդկանց նաև սոցիալական վիճակի վրա անմիջապես ազդի։ Ես համոզված եմ, եթե մենք կարողանանք այս տեմպերը պահել առաջիկա 3-5 տարիներում եւ բնականաբար տնտեսության աճը բերելու է նաև լրացուցիչ աշխատատեղերի եւ այլ եւ այլ, այս առումով վստահ եմ, որ նաև մարդիկ անմիջապես կզգան, թե մակրոտնտեսական ցուցանիշների այդ դրական դինամիկան ինչքան կարևոր է բոլորիս համար։ Հիմա իհարկե կլինեն մարդիկ, ովքեր կասեն մակրոտնտեսական ցուցանիշները դրական են, բայց մեր ընտանեկան բյուջեի վրա դրական ազդեցություն չկա։ Ես դա շատ լավ գիտակցում եմ, որ յուրաքանչյուր մարդ այս պահին նեղ մտածում է միայն իր ընտանեկան բյուջեի մասին եւ ուզում է, որ իր ընտանիքի խնդիրները անմիջական լուծվի։ Հիմա եթե ինձ հարցնեն, ինչ չի լուծվի, ես միանշանակ կասեմ, որ մարզում իրականում աղքատության տոկոսը բարձր է, այդ հանրապետական միջինից նույնիսկ բարձր է։ Եթե հանրապետական միջինը մեր 29% է կազմում աղքատության տոկոսը, ապա մեր մարզում միջև 35, որը ինձ չի կարող չանհանգստացնել, եւ մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի կարողանանք այդ աղքատության տոկոսը նոր աշխատատեղեր ստեղծելով կարողանանք նաև մի փոքր մեղմացնենք։ Հիմա ներդրումային լուրջ ծրագրեր ունենք, որը իր հետ բերելու է նաև աշխատատեղերի ստեղծման, եւ համոզված եմ, որ ամիսների տարիների ընթացքում մենք անպայման աշխատության տոկոսը նույնպես կնվազեցնենք, եւ մարդիկ այս փոփոխությունները, այս տնտեսական աճի թեկուս փոքր ցուցանիշները իրենց ընտանիքում նույնպես կզգան։ Պան Մարզպետ, 2017-ի սկզբին մարզը հայտարարեցիք Smart։ Smart ու խելացի ուղիով գնալու այս ճանապարհին ինչ հասցրեցինք անել։ Այդ ուղղությամբ մեծ գործ ենք արել։ Ես համոզված եմ, եթե մենք չհայտարարեինք մարզը Smart մարզ, մի փոքր այդ ուղղությունը, այդ ոլորտը մեր աչքից դուրս էր մնալու, եւ մենք մտածելու ենք նաեւ սոցիալական խնդիրների մասին, բայց Smart գաղափարը անկեղծ շատ լուրջ գաղափար է, հեռանկարային գաղափար է, եւ մենք պատահական չէ, որ մարզը հայտարարել ենք Smart Mars, եւ այդ ուղղությամբ լուրջ աշխատանք ենք իրականացրել։ Բացի այն, որ տեխնոլոգիական կենտրոնը արդեն իր աշխատանքները ընդլայնում է, աշխարհագրությունը մեծացնում է, արդեն 5 միջազգային կառույց այնտեղ աշխատում է, եւ ունենք մի քանի նորություններ նաեւ, որը մենք տեղում ուսումնասիրենք, եւ դուք ինքներդ կտեսնեք, թե տեխնոլոգիական կենտրոնը այս ամիսների ընթացքում ինչ լուրջ աշխատանք է իրականացրել։ Մենք արդեն ավարտին հասցրեցինք Դսեղի եւ Դեպետի Խաչմերուկի Smart կենտրոնը Coafi կողմից կառուցվող, հիմա Գառնանը այն նույնպես կսկսի աշխատել 2018 թվականի Գառնանը։ Ուզում եմ այն կարևոր ծրագրի մասին նաև խոսել, որը իրականացրեցինք մեր հանրակրթական դպրոցներում, սա եզակի է ամբողջ հանրապետությունում, եւ պետք է ասեմ, արդարացված ծախս նաև, ընդ որում ես մի քանի անգամ շեշտել եմ, հիմա էլ ուզում եմ ասեմ, որ պրոցի տնտեսված միջոցների հաշվին ենք այդ ամբողջական ծրագիրը իրականացրել, եւ մենք արդեն շուրջ 17 դպրոցում ունենք Smart դասարաններ, 2018-ին այդ ծրագիրը շարունակվելու է, եւ միջև Գառնան վերջ եւս 7 դպրոցում կունենանք Smart դասարաններ, արդեն իսկ որոշված են այդ 7 դպրոցները, այնպես որ ծրագիրը շատ կարևոր է մեզ համար, եւ մենք պետք է
տեղեկատվական տեխնոլոգիաների այդ անցումային փուլն էլ կարողանանք սահում անել, սահուն չլինելու դեպքում խախտվում է մի տեսակ բալանսը, եւ այս առումով մենք պետք է ունենանք դպրոց, ուսումնական կենտրոն եւ վերջում իհարկե տեխնոլոգիական կենտրոն։ Կարծություններ են կարողանում ֆրանսերենի դասեր ենք անցկացնում։ Լավ է, ասում հետաքրքիր է, շատով ավելի հետաքրքիր է։ Չէ, այսպես ավելի հետաքրքիր է։ Ավելի հետաքրքիր է։ Ունիք ինչ ասան, ինչ եք կարողանում անել։ Դե մեր տեսատուների օգնությամբ կարողանում եք օգտվել այս գրատախտակից։ Շատ ոգևորված են մեր երեխաները, որովհետեւ ունեն բազմապիսի հնարավորություններ նման գրատախտակով դասը անցկացնել, դա շատ է ոգևորում նրանց եւ սկսում են նույնիսկ շատ սիրել տվյալ առարկան։ Եթե նախկինում դժվարանում էին, ապա գրատախտակով շատ հեշտ է լինում տվյալ առարկայի ուսուցումը։ Ստեղ Թումո կենտրոնը մի փոքր երկար է, բարերարները տարաձայնություններ ունեն տարածքի հետ կապված, այն կտեղափոխվի 18 թվական։ Վստահ եմ, որ անպայման այդ կենտրոնը Վանաձորում նույնպես կառուցվելու է, որովհետև Վանաձորի քաղաքապետարանը արդեն տարածքը տրամադրել է եւ հիմա նորից բանակցությունները քննարկումները շարունակվում են։ Մենք վերջերս մի շատ կարեւոր հայտարարություն նորից արեցինք, որպեսզի իմ ասած այդ Սմարտ գաղափարի սահուն անցումներ լինի ըստ տարիքի, եւ դրա համար որոշեցինք, որ մարզում 2018 թվականին պետք է ունենանք նաեւ Սմարտ մանկապարտեզներ, որը նորից նոր գաղափար է, եւ մենք արդեն միջազգային կառույցների հետ հանդիպման ժամանակ էլ վերջերս World Vision-ի հետ հանդիպեցինք, ես խնդրեցի, որ իրենք էլ իրենց փորձով անպայման աջակցեն, որովհետեւ միջազգային կառույցները, հիմնադրամները, ֆոնդերը իրենք այդ գաղափարին, եվրոպական այդ մտածելակերպին ավելի մոտ են եւ կարող են մեզ օգտակար լինել համայնքներում օր առաջ բացել Սմարտ մանկապարտեզներ։ Սա նույնպես շատ կարեւոր մի ծրագիր է, որ մենք 2018-ին կունենանք։ Շատ կարևոր է արտաքին կապը Լոռու մարզի համար եւ այս առումով Լոռու մարզը շատ ակտիվ աշխատում է արտաքին հարաբերություններում եւ պետք է ասեմ մեր լոռեցիներին, որ 2018-ին ավելի շատ մարդ է գալու, որովհետեւ մենք արդեն այդ բոլոր նախադրյալները ունենք եւ 2018 թվականին մենք սպասում ենք հյուրեր Աջարիայից, մենք սպասում ենք հյուրեր Ռումինիայից, մենք սպասում ենք հյուրեր Ֆրանսիայից, այնպես որ այս մեր 3 ակտիվ մարզերը 2018-ին իրենց պատվիրակությամբ լինելու են մեր մարզում, եւ դա շատ կարեւոր է փոխադարձ այցելությունները։ Իրականում մենք միմյանցից սովորելու շատ բան ունենք, եւ այդ փորձը, որը արդարացված է Եվրոպայում, պետք է անպայման կիրառենք նաեւ մեր մարզում։ Իհարկե մարզային արժեքները, պետական արժեքները պահպանելով, հատկապես մշակույթի եւ կենցաղի ոլորտում, որը մեզ համար շատ կարեւոր է, բայց տնտեսության հետ կապված մենք յուրաքանչյուր արդարացված փորձ պետք է փորձենք տեղայնացնենք մեր մարզում կյանքի կոչը։ Լիարտակին կապերի հետ մենք նաեւ լուրջ աշխատում ենք միջազգային ցանկացած կառույցի հետ, եւ շատ լավ գիտակցում ենք, որ Հայաստանում գործող այդ կառույցները մեզ կարող են լուրջ աջակցություն ցուցաբերել, հաշվի առնելով այն հանգամանքը, որ հիմնականում ծրագրերը իրականացնում ենք համայնքներում, եւ համայնքները չունեն այդ ֆինանսական ռեսուրսները, որպեսզի ամբողջական կարողանան ծրագրերը կյանքի կոչել։ Դրա համար մենք փորձում ենք միջազգային կառույցների, դոնորների, հիմնադրամների միջոցով, ֆոնդերի միջոցով կարողանանք այդ ծրագրերը նաեւ մեր համայնքներում իրականացնել։ Այնպես որ արտաքին մեր հարաբերությունները շատ
հարազատն է, նորմալ ընթացքի մեջ են, և բացի այդ ես միշտ կողմնակիցն եմ եղել, որ յուրաքանչյուր մարդ, թեկուզ անհատական ճանապարհով, ինքը կարողանա դրսի հետ իր կապերը պահի, սա լրացուցիչ տեսողական ճաշակ է ավելացնում, մենք կարողանում ենք համատության մեջ տեսնել այլ իրենք իրենց քաղաքը ոնց են սիրում, ինչպես են մաքրում, ինչպես են մաքրելուց հետո մաքուր պահում, սրանք շատ կարևոր բաներ են, որ մենք գնում ենք դուրս ու տեսնում ենք, որ վա ինչ մաքուր էր, բայց այդ մաքրությունը իրենք են ապահովում, եթե մենք էլ ստեղ մաքուր պահենք, բնականաբար մեր քաղաքն է շատ ավելի մաքուր կլինի, կեղտոտում ենք, հետո դժգոհում համայնքից, ինքներս մեզանից, ամենայն դեպս թեկուզ այդ կարգի անձնական այցելություններ դուրս ես շատ կարևորում եմ, և մեկ-մեկ Աստուն խնդրում եմ, ասում եմ Տա Աստված, որ յուրաքանչյուր մարդ կարողանա դրսի հետ կապ ունենալ, և այս պարագայում համատության մեջ ինքը շատ արագ կփոխվի, որովհետև հայի տեսակ այնպիսին է, որ ինքը դրսում ամենաօրինապահ մարդն է։ Բանում շատ վստահ եմ, որ մենք ճիշտ ուղու վրա ենք, իհարկե խանգարող հանգամանքներ կան, բայց մենք զարգացման ճիշտ ուղու վրա ենք, մենք այսօր ամուր հիմքեր ենք դնում վաղվա պատը կառուցելու համար, սա շատ կարևոր է, երբ որ հիմքերը խարխուլ են, դու երբեք ապագայի համար ամուր պատ չես կարող կառուցել, բայց մենք վստահ ենք ու համոզված, որ մենք իրականում ճիշտ ճանապարհի վրա ենք, և վաղվա մեր օրը ավելի պայծառ լինելու, քան մենք պատկերացնում ենք, դրա համար ես հույսով, հավատով հիմա օրերն եմ 2018 թվականը, ուզում եմ կոչանեմ նաև մեր լորեցիներին, որ իրենք էլ հավատան իրենց ուժերին, մի փոքր ավելի շուտ արթնանան, ավելի շատ չարչարվեն ու շատ աշխատեն, որպեսզի մենք միասին ավելի նորանոր հաջողություններ արձանագրենք։ Ոնց եք գնահատում Մարզում լրատվական դաշտի գործունեությունը, ու ինչով է կարևորում նաև մարզպետանի և ձեր յուրաքանչյուրի մասը, հա, ապված աշխատանք հնաց լուսաբանման։ Ցանկացած աշխատանք, ցանկացած ոլորտ բնագավառ պատկերացնել առանց լուսաբանման իհարկե անհնար կլինի, որովհետև ցանկացած մարդ, ցանկացած լավ գործ, աշխատանք լուսաբանման կարիք ունի, և այստեղ պետք է նաև առանձնացնեմ մեր ընդդիմախոսներին, որովհետև լրատվություններ ունենք, որ ընդդիմախոսությամբ են զբաղվում, անկեղծ դա նաև մեզ օգնում է ինչ-որտեղ, եթե ընդդիմախոսությունը գալիս է ճշմարտությունից, եթե ընդդիմախոսները խոսում են անձնական ամբիցիաներից, բնականաբար մենք ուշադրություն չենք դարձնում, այլ անում ենք այն գործը, որ մենք միշտ պատվով արել ենք, իսկ ինչ վերաբերվում է ճիշտ օբյեկտիվ լուսաբանմանը, այս առումով պետք է առանձնացնեմ Ֆարտունա հեռուստաընկերությունը մարզային, որը միակ մարզային հեռուստաընկերությունն է, և անկեղծ ասած շատ կարևորում եմ, որովհետև Ֆարտունայի մեր մասնագետները, լրագրողները, օպերատորները ընդհանուր իհարկե բոլորիս գոհացնում է, բոլորիս ոգևորվում ենք դրանից։